Երևան Մոլը շարունակում է անակնկալներ մատուցել եւ ներկայացնում է հերթական նորույթը։ Հայաստանյան մոլային ոլորտում առաջին հավատարմության բոնուսային ծրագիրը։ Այսուհետ մոլում գործող բոլոր խանութներից կատարելով 50,000 եւ ավել դրամի գնումներ կստանաք Երևան Մոլի ակումբային քարտ եւ հնարավորություն կունենաք հետագա գնումների դիմաց կուտակել բոնուսներ եւ դրանք փոխարինել արժեքավոր նվերներով։ Քարտապանները նաեւ կարող են մասնակցել տարեվերջյան խոշոր խաղարկությանը, որ կարող են շահել ավտոմեքենա, ճամփորդություններ Եվրոպա, խոշոր կենցաղային տեխնիկա, բնակարանի կահավորում եւ բազում այլ նվերներ։ Երևան Մոլ, հավատարմությունը պարգեւատրվում է։